Մեկը մորս գերզմանին ծաղիկները միշտ բերում։ Ով էլ լինի աղջիկ թեկին, ձեռքն եմ մտքով համբուրում։ Ով է տեսնե սաղ աստվածին, այսքան բարի էլով կա։ Անծանոթ է թե մտերի, վերջին սուրբն է կա չկա։ Արդյոք գիտե, որ մտքիս մեջ անհայտի դեմ խոնարհվում, մորս ծաղկունք բերող անվերջ իր ոտքն էլ եմ համբուրում։ Հանգիստ քո սուրբ ոսկորներին, մայրին վիշտս միսը կա։ Հանգիստ, հավերժ, քանզի կրկին այս երկրում էլ մարդը կա։